Բարև հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում ես եմ եւ պիտի ասեմ, որ երկար դադարից հետո ուշ հավաքեցի եւ վերադարձա կրկին իմ սիրելի աշխատանքին, այն է սպորտային ծրագրին։ Եվ բնականաբար հասկանալի պետք է լինի, որ այսօրվա իմ հյուրը մեր արցախցի մարզիկներից պետք է լինի, եւ սիրով ներկայացնում եմ Հայկ Խաչատրյանին, ով King Box-ի բազմակի չեմպիոն է, Հայաստանի չեմպիոն եւ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցն է, ով թողնելով Ստեփանակերտը իր ընտանիքի անդամների հետ ստիպված է եղել գալ Հայաստան։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, նախ սկսեմ, ինչպես եք։ Նորմալ, հարկաստո, շնորհակալություն ինձ ես եմ տաղավարում ընդունելու համար։ Մեծ սիրով ես որոշել եմ այսուհետ երկար անդրադարձ կատարել մեր արցախցի սպորտսմեններին, որպեսզի ներկայացնենք, թե հայը ինչ ուժեղ է եւ ամեն ինչի ցանկախ անկոտրում եւ հաղթանակած։ Նա սկսեմ նրանից, որ քանի տարեկանից եք սկսել զբաղվել, ինչու հենց King Boxing։ Ուրեմն 4 տարեկանից սկսել եմ զբաղվել, հայրս ինձ 4 տարեկան հասակում տարավ մարզադպրոց։ Սկզբում մենք, որ ապրում ենք Երևանում, այստեղ գնացի մասնակցելի հենց 4 տարեկանից։ Իսկ ավելի մի քիչ այդ վաղ տարիքս, որ անցավ մանկական, երբ մի քիչ հասունացա, արդեն ձգտեցի ավելի շատ, ավելի լուրջ դրամադրվել եւ ավելի հեռատես նպատակներ ունենալ այս մարզաձևում։ Այո։ Տեսեք, դուք, եթե չեմ սխալվում, երկար ժամանակ ապրել եք Երևանում։ Այո։ Այնուհետ տեղափոխվել Ստեփանակերտ։ Պատմեք, ինչու, ինչպես ստացվեց այդ տեղափոխումը, ինչու տեղափոխվեցիք եւ այլն։ Ուրեմն առաջի պատերազմից, Արցախյան 88 եւ 94 թվականներից հետո հայրս իր գործի բերումով, աշխատանքի բերումով եւ մեր ընտանիքի հետ միասին տեղափոխվեցինք Երևան քաղաք։ Ես 40 օրական էի, որ տեղափոխվեցինք Երևան։ Հետո մինչև 7 տարեկանս եւ մենք Երևանում ապրել ենք, որից հետո էլի նույն աշխատանքի բերումով հայրս տեղափոխվեց Արցախ, մենք էլ իր ընտանիքով տեղափոխվեցինք Արցախ եւ ես այդ նույն մարզումները շանակեցի Արցախում մինչև ուս։ Պատմեք ձեր նվաճումների մասին։ Դուք ինձ նախնական մեր զրույցում ասացիք, որ բազմակի Հայաստանի չեմպիոն եք եղել։ Ուրեմն մի փոքր, այսպես ասենք, ուղղուն առաջի իմ սպորտաձևս, ես որ սկսել եմ կոնկրետ սպորտի մեջ խորանալ, ավելի շատ տեսնել, եղելա ՎՏՖ տեկվանդո։ Այսինքն տեկվանդոյի 3 տեսակ՝ ITF, ՎՏՖ, ԳՏՖ։ ՎՏՖ-ը ինքը օլիմպիական մարզաձևն է կոնկրետ։ ՎՏՖ տեկվանդոյից բազմակի Հայաստանի չեմպիոն եմ դարձել, մասնակցել Եվրոպայի առաջնությունների միջև 21 տարեկանների մեջ, հետո 2 անգամ մասնակցել եմ աշխարհի առաջնություններին, բավականին նորմալ արդյունքներ գրանցել, հետո որից հետո ես տեկվանդոն թողեցի ու անցա կիկբոքսինգ մարզաձևին։ Ոչ թե ինչ-որ ասենք բան, այլ պրոստը կիկբոքսինգին ավելի դուր եկավ։ Հասկանալի։ Մինչև այս սպահի դուրությամբ ես տեկվանդոն էլ շատ դուր գալիս, բայց կիկբոքսինգի մեջ մի քիչ։ Կիկբոքսինգի մեջ ինչպիսի նվաճումներ ունեք գրանցած։ Հայաստանի առաջնության, Հայաստան առաջնությունների հաղթող միջազգային մրցաշարեր, ասենք օփենի կարգի կամ A-class, B-class եւ պրոֆեսիոնալ մենամարտեր։ Իմ ներկապայի դրությամբ իմ ուղությունս պրոֆեսիոնալ մենամարտեր։ Այի դեպ մենք ստեղ աշխատում ենք, Արցախում մենք բացել ենք ստեղ Exclusive Fighting Championship-ի, հանձինս AFC Exclusive Fighting Championship-ի ղեկավար պարոն Ղազանչյանի Ռոբերտի գլխավորությամբ Արցախում այս վերջերս, մինչև այս դեպքերը ու մի տարի տարուկես առաջ, Արցախի մասնաճյուղը բացել ենք ու շատ հիանալի գործը գնում էր։ Դասավանդում եք այնտեղ։ Ես այնտեղ, այո, դասավանդում էի, մարզիկներ էի պատրաստում, անկախ նրանից, որ ես ինքս համարում եմ պրոֆեսիոնալ մարզիկ։ Շատ լավ։ Եթե ձեր եղբայրը եւս սպորտսմեն է, Դավիթը, բայց այլ սպորտաձև, MMA։ Հա, եղբայրս MMA մարտեր առանց կանոնների կամ mixed martial arts տեսակ մարզաձևով է զբաղվում, ունի բազում արդյունքներ, լավ, ինքն էլ ներկայիս դրությամբ պրոֆեսիոնալ։ Սպորտային ընտանիք եք ամեն դեպքում։ Այո։ Շատ լավ, կհիշեք այնպիսի մի մենամարտ, որը ձեր մեջ տպավորվել է եւ երբ խոսում եք մենամարտից անմիջապես այդ օրն եք հիշում, այդ մրցումն եք հիշում։ Այո, կային
Հայաստանի առաջնություններում էլ կային, միջազգային մրցաշարերում էլ կային, պրոֆեսիոնալ ռինգերում ավելի շատ կա, պրոֆեսիոնալ ենք տարբերվում։ Ով է մրցակիցը, որը տպավորվել է ձեր մեջ։ Մրցակիցը ինձ հազար շատ մարդ է, բայց չէի ուզի ես կներեցնել տաղավարման Ինչ ծրագրեր ունեք Հայաստանում, այսուհետ դուք ապրելու եք և աշխատելու եք Հայաստանում, ինչպես եք տեսնում ապագան ձեր, ձեր եղբոր։ Կոնկրետ ներկապայդրությամբ սպորտը ենք, որ ասենք 100% առաջնահերթություններից է, կոնկրետ պրոֆեսիոնալ մակարդակում, այդ հարցումներ Ֆեդերացիայի նախագահան մեր կազմակերպության Exclusive Fighting Championship-ի մեծ իր այդ մեծ հույսեր եմ կապում, ինքը մեզ տեղ շատ օգնել է, օգնում է այդ նույն հարցերում, պարապմունքների հետ կապված և ոչ միայն պարապմունքների հետ կապված։ Այսինքն այնուհանդերձ շարունակելու եք նույն ոգով, սպորտային ոգով և շարունակելու եք մարզել սաներին։ Այո, անպայման շարունակելու ենք մարզել սաներին, այն հոգով, այն ոգով, այն անկեղծությամբ, ինչպիսին անձամբ դուք եք տրամադրված մեր հանդեպ, այդ նույն անկեղծությամբ նանաճանում, ոնց որ պարապում էինք Արցախում, ոնց որ մեր երեխեքի հետ էինք պարապում ու անձամբ մենք էինք պարապում մեր նպատակներին ամեն գնով հասնելու համար։ Այդ նույն ձևի կարապելու ենք ստեղ Հայաստանում, որտեղ մեկը անձամբ իմ համար չկա Հայաստանցի համարցի կամ Հայաստան, Արցախ, մեկը բոլորիս ազգանունները Յանա, բոլորիս անձնագրերում Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք ու կապ չունի, ժամանակին Արցախում գալիս էին, զովում էին տղերքը, կռիվ էին տալիս, այդ նույնը եթե պահը գա, ուրեմն պետք է Արցախցին անի, անկախ ամեն ինչից, որովհետև սա հայկական հող է, մեր հողն է, մեր հողն է, անկախ ամեն ինչից դու պետք է պատրաստվես ամեն ինչի։ Գիտեք, պարոն Խաչատրյան, ես ամեն կերպ փորձում եմ փոխել մթնոլորտը դեպի սպորտին, դեպի մեր հիմնական, բայց միևնույնն է չի ստացվում, որովհետև ձեզ համար առավել քան ինձ, բայց մենք չենք կարողանում այս ամենի հետ հաշտվել։ Ցավոք ունենք այն, ինչ ունենք և պետք է շարժվենք առաջ, պետք է ցույց տանք, ստեղծագործենք, մարզվենք, մարզենք և ցույց տանք, որ այնուհանդերձ հայ անկոտրում տեսակ է, այնուհանդերձ մեր տղաների թափված արյունը իզուր չի եղել, այնուհանդերձ մեր մեծերը, իդեմս ձեր հոր, իզուր չեն պայքարել և ազատագրել Շուշին և մեր ամբողջ Արցախը։ Ավելացնելու որևիցե բան ունեք ծրագրի ավարտին։ Այո, սկզբնայի ցանկանայի մեր հայազգին երկու կարևոր բան, մեկը, մենք առաջի ազգնենք որպես քրիստոնյա ու պետք է ապրեք բոլորով, Քրիստոսի պատգամներով, անկախ ամեն ինչից, երկրորդը մարդկային գիտակցություն, կցանկանամ առօրյան բոլոր հայ մարդիկ, անկախ սեռից և տարիքից, ավելի շատ օգտվեն իրենց գիտակցությունից։ Շատ բարի, իսկ այն հեռուստադիտողներին, ովքեր դեռ պատանի են և փորձում են կենտրոնանալ, թե ինչպիսի մարզաձև ընտրեն, ինչով զբաղվեն և այլն, ինչ խորհուրդ կտաք ձեզ դիտող երիտասարդներին, պատանիներին։ Խորհուրդ կտամ ընտրեն այնպիսի մարզաձև, որ իրենց շատ հոգեհարազատ է, մարզաձևը ընդհանրապես կապ չունի, կարևորը մարզիկը նորմալ մարզիկ լինի, կարևորը շատ չարչարվես, կոպիտ ասած դեռ աշխատի, այո, աշխատասիրությունը պիտի լինի, եթե մի բանը թեկուս մի հատ սովորական պարապմունք, եթե դու անում ես ու գիտես, որ դու 100% ով չես, քեզ ներդրել ես, որ այդ մի ժամ, երկու ժամ, երեք ժամանոց պարապմունքի մեջ, անկեղծ դուք ռեզուլտատի չեք հասնել, արդյունքի չեք հասնելու, պետք է դնեք մաքսիմալ, ընտրեք ձեր հոգեհարազատ սպորտը, սպորտաձևը, մարզաձևը և մարզվեք, կատարելագործվեք, ինքնակատարելագործվեք այնքան ժամանակ, մինչև դուք ձեզ անձամբ առաջինը դուք կհամոզվեք դրանում, որ դուք արդեն հասել եք ինչ-որ արդյունքի։
Անշուշտ համաձայն եմ ձեզ հետ։ Պարոն Խաչատրյան, վերջին հարցս թերևս, հա, այժմ որտեղ եք հանգրվանել, որտեղ եք ապրում, գտել եք բնակարան, արդյոք պետական աջակցությունը դեռ արդեն ուժի մեջ է մտել, ինչ վիճակում է ձեր ընտանիքը գոնե։ Ներկայիս դրությամբ ապրում ենք քաղաք Երևանում, Ջրվեժի մոտ, հասցեն կոնկրետ չգիտեմ, բայց պետական աջակցության հետ կապված պետական աջակցությունը կա, ուղղակի երևի, որ միանգամից ասենք դեռ ժամանակ է պետք, այո, 120,000 մարդ հետի սովորական գործ չի։ Իհարկե, երևի հույս ունեմ, որ պետական ընթացքում կլուծվի։ Բոլորը սախ, այո։ Ձեր տունն է, բարեկամի տուն է, տուն եք վարձակալել, ինչպես է, ոնց է։ Ներկայիս դրությամբ չէ, ես ստեղ, որ մինչև 7 տարեկանս ապրել եմ, ստեղ առաջի դասարանում, ես որ առաջի դասարանը ստեղ Ֆրիցյոֆ Նանսենի անվան այցում միջնակարգ դպրոցն եմ ավարտել, սովորել, ինձ ընդդեմ ունեմ ընկերներ շատ և հենց ընկերներից մեկն էլ, այո, բարի կամքի դրսևորում էր, այո, հասկանալի, ժամանակին էլ Արցախում էլի չեմ ուզում շատ փակագծեր բացեմ, բայց ժամանակին էլ Արցախում այդ մարդկանց մենք ենք շատ հաճելի դիմավորել։ Անշուշտ, անշուշտ մեկս մյուսով պետք է այժմ հաղթարենք այս դժվար իրավիճակը և օգտվելով իմ տաղավարի առիթից ցանկանում եմ մեր հեռուստադիտողներին ասել, եթե ունեք հարմար բնակարան Երևանում և մատչելի գնով, ապա զանգահարեք ինձ կամ մեր խմբագրություն, մենք անպայման հայքին կտեղեկացնենք։ Այո, կտեղեկացնեք, ես էլ արցախցիներից կան կարիքներ ունեցող, ովքեր դեռ ունեն, սիրով, այո, ես կարամ կապվեմ իրանց հետ և տրամադրենք, թե օգնություն, անշուշտ, անշուշտ, ամեն կերպ պետք է լինենք միասին համախմբված։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հյուրս լինելու համար, ձեզ նորանոր հաջողություններ եմ ցանկանում, որպեսի այժմ առավել քան երբևէ դուք ցույց տաք ձեր ուժը, հայ ուժը, կամքը և արցախցուն բնորոշ համառությունը։ Շնորհակալություն շատ, ձեզ էլ մաղթում ձեր պրոֆեսիոնալ կարիերայում մեծ հաջողություն։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը թերևս, կհանդիպենք հաջորդ շաբաթ հյուրս լինելու Արցախցի։